ինչքանեք, հակվելու, ինչքանեք, խապելու։ Ով այս կինը, ինչի ասենց բաներ ասում։ Արաքս, լսի, ես քո թեման չի։ Պապ, ուզում ես խփի, թող Մուրադը գա հետս կռիվանի, բայց գոնե դու քեզ խոստովանի, որ մենք սխալ ենք։ Ուրադ, բաղո պապեն դաշտում ընգելա։ Քո մատը փուշ մտնի, ես եմ այդ փուշը հանելու։ Ես ոչ մի րոպե, ոչ մի րոպե քեզ չեմ մեղադրում։ Արաքս ստեղ չի, դուրս ա եկել։ Աստված իմ, ես էլ զանգում էի, չէր պատասխանում։ Մա, մարդկանց ականջին կհասնի, որ նան են հայտնվելա։ Ամբողջ աշխարհում չկա մի մարդ, որ գիտի Սոֆին Նանեի աղջիկն է։ Դեբեդի գաղտնիքը այսօր Armenia TV-ի եթերում։